лідер. Լավ, շնորհակալից։ Դե լավ է, որ լավ ես։ Ես շատ շնորհակալ եմ պրեմիայի համար։ Մեծ բան չի։ Չէ, հավատացեք, ինձ համար դա շատ մեծ բան է։ Եթե ցանկանաս, դու ավելի կունենաս։ Ինչ։ Ամեն ինչ կունենաս, լիդա։ Ամեն ինչ։ Ինչ որ ուզես։ Կներեք, բայց ես ձեզ չեմ հասկանում։ Այս կյանքում ինչ որ մի բան ունենալու համար ցանկություն է հարկավոր։ Եթե կա ցանկություն, կլինի նաև հնարավորություն։ Եթե չկա ցանկություն, հնարավորության մասին խոսք լինել չի կարող։ Չէ, միայն ցանկությունը քիչ է։ Դու մենակ ուզի և ամեն ինչ կունենաս լիդա։